Ողջույն բոլորին, այսօր կրկին ունենք թրենդային փորձարկում, նշեմ, որ տարբերակը ձեռք եմ բերել 5000 դրամով, իսկ Սասում օրիգինալը վաճառվում է մոտ 10,000 դրամով։ Այստեղ հայկական արտադրանք է, այսինքն տեսքից շատ-շատ գրավիչ է։ Հիմա հասկանանք, թե ներսում ինչ ունենք և սկսենք այս տարբերակից, կարծում եմ սա պիստակ է։ Գնացինք։ Ես շատ եմ սիրում պիստակ։ Հաջորդը։ Իսկապես շատ-շատ համով է։ Դուք խրթխրթոցը լսեք մի հատ, խնդրում եմ։ Սա դեղձն է հաստատ կամ ծիրան, գուցե, ինձ թվում է դեղձ։ Դեղձը մի փոքր սառած է։ Անկեղծ եմ ասում։ Շատ, շատ համով է։ Ունենք մոշ։ Տեսնենք ինչ է մի մոշը։ Չգիտեմ, ժողովուրդ, շատ համով է։ Եվ վերջինը։ Ինձ թվում է, իմ ամենասիրածն է լինելու։ Տեսնենք։ Մալինա։ Որպես կանոն, նման թրենդային համովիկները լինում են անհամ, բայց պետք է անկեղծ նշեմ, սա գովազդ չի։ Ես առհասարակ այս նոր էջում գովազդներ չեմ վերցնում, որպեսզի մաքսիմալ անկեղծ կարծիք լինի, և ուշադրություն, սա իմ անկեղծ կարծիքն է, շատ, շատ համով էր, բալանսավորված, զգացվում է, որ մեջը չկան այն քիմիական հավելումները, նույնիսկ չեմ կարող համեմատել նախորդ փորձարկման հետ, որովհետև իսկապես անհամեմատելի շատ-շատ համեղ էր։ Հետևեք էջին, որ մյուս փորձարկումները բաց չթողնեք։